Եվ այսպես ժամը 15-ի դրությամբ Հակարիի քամուրջը հաթել է 50243 անց, ինչպես նկատում եք ժամը 12-ի տվյալները ավելացել են շուրջ 3000-ով։ Այս բաժնի դրությամբ գեցության հarts պետական միջոցներով հոկացել է շուրջ 5700 անձի համար։ Ես ներկայացնեմ, որ ə, մենք ունենք կորնիդորում կայանատեղի եւ կայանատեղին հատելուց հետո մարտիկ նաեւ հաշվառման գործ ընդաց են անցնում որտեղ արդեն գնահատվում են կարիքները այն բոլոր քաղաքացիները որոնք այս բայն ունեն կեցության խնդիր պետական կոմից լուծվում է այս հարցը եւ ինչպես ներկայացրեցի այս պայدرությամբ այդ թիվը 5700 է այսինքն ընդհանուր սոմանե հտած քաղաքացիների շուրջ 11% է մնացած քաղաքացիները այս բայրության վրա շարժվել են եւ միանգամից արդեն ուղևորվել են իրենց կեցության վայրեր։ Ես հորդորում եմ այնուամենայնիվ այն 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 հաշվարման գործընթացը իրականացնել արդեն իրենց ժամանակավոր բնակության վայրերում, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում եւ տարբեր քաղաքներում գործում են աշխատանքային խմբեր, հաշվարման գործընթացը կարևոր է նաեւ պետության համար, որովհետեւ հետագայում արդեն հումանիտար ծրագրերը նպատակային իրականացվեն։ Ցանկանում եմ նաեւ տեղեկացնել, որ այս ժամի դրությամբ եւս 74 բուժառու տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն եւ ընդհանուր թիվը կազմում է 311։ Դուս գրված քաղաքացիներ ճունենք եւ քաղաքացիները ստացիոնար բուժում են ստանում բահի դրությամբ։ Նաեւ ցանկանում եմ տեղեկացնել, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության տրամադրված տվյալներով 114 թեշ գծին ստացվել է 6900 զանգ։ Նաեւ ընդգծենք, որ 4900 քաղաքացու սոցիալական կարի ները եւ կարիքների գնահատում իրականացվել է, այսինքն լրացվել է այս թվով հայտեր։ Եվ աս մեկ կարևոր տեղեկատվություն, ինչպես գիտեք, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ցորցարկել է կամավոր հարթակը, այսինքն կամավոր.mlsa.am կայքը, որտեղ արդեն 660 հայտ ունենք լրացված եւ այսերբ մեր քաղաքացիները կարող են միանալ այն հանրահոգու գործին, որն իրականացվում է կառավարության կողմից։